Rose, quand même, tu guides ça. Incha. Ah, après soir, le vin. Ça, ou le mejo revoltant un guinou. Et te vol guinin, tu as mêlé un daïa. In. Guinou, tu as mishna. In jamanak, ne dis pas qu'il a ce nom. Je crois la va vol gurumen. Tu veux dire, Ari, Anna, il y a des images. Et ce, tu me dis que tu es à vous. Là, je crois. Bonjour. Bonjour. Je crois que tu es à Marc. Անդարտ ապրում եմ, ոչ, թե չի մտածեք, անդարտ չեն։ Հիմա բայց պրոբլեմը դա է, որ ես ոնց եմ եկել ժողովուրդ։ Հա, սենց եկա, հա։ Անո, սենց պիտի դուրս գամ։ Այն կողմից փակա։ Հիմա տանեմ տամ ես ես իրանց ես բանը, ես պուլտը տամ իրանց, և շնորհակալություն սայտնեմ։ Սուվենիրներ, կարող եք գնել սուվենիրներ երեխաների համար, շատ հետաքրքիր, ինչ լավն այս թուրը, բռնում եմ Գրիգորին գնեմ Գրիգորի համար, բայց որը կուզի տեսնես, ինչ լավն է, ես ազանգի մի հատ Սեդուլին հարցնեմ, խետխեբոմ, Voilà, je vous rends ça. Merci. Merci beaucoup. Merci mille fois. Je regardais ces souvenirs. En fait, pour mon neveu, acheter un petit truc comme ça, mais c'est lourd, non? C'est quoi que vous vouliez voir? Des petits... Les casques? Oui. Là, vous les avez? Ah, ils sont là, ok. Voilà. Il y en a qu'un qui n'est pas là, c'est celui qui est sans visière, mais comme ça, vous voyez un peu comment c'est. Ça, c'est si vous voulez, typiquement pour... voilà, c'est pour... c'est bruniquel, quoi. C'est les couleurs, tout, en fait. Non, ce n'est pas les couleurs typiques d'ici. C'est juste des casques. Des casques comme ça, pour... Voilà. Et ça, c'est les... Ça, c'est des épées. Vous avez les épées en bois. Les petites épées, les dagues, comme ça. Hop. Ah oui, les dagues. Ouais. Avec le fourreau en cuir. Et là, c'est les arbalètes. Ah, ça c'est sympa les arbalètes. Les enfants adorent, vraiment. C'est vrai. Ça a beaucoup de succès, les arbalètes. D'accord, je vais appeler ma nièce parce qu'il y a tout ça en question de galou. Quand on clique sur l'internet, on ne peut pas dire aïe, amblotis papitiamé. Երեխաների, ձեր թորնիկների համար շատ գեղեցիկ, այս ենց այս տեղ, և կարող եմ ձեզ ասել նաև շատ մաչելի եմ, դե ինչ սիրիններս, մնացեք հեսա իրարետ գիշտենք, դուրս է կա, թե կարող չգնել Գրիգորի համար մեր ամենա փոքրնա, այդ բանդը ինչ են ասում, նետո աղեղը, մեկ է կասկը, զանգեցի ասիցի որն ես ուսում, Մեծ լավն էր համեզ տորին աստով երեկն էլ ուզում եմ, մաման ասեր չէ մեկը, ասեցի չէ լավ էլ եխեմ ուզում ամ։ Սե կոմսա, նո՞, ունի վա ոնդեսան ու վիլանժը։ Այ, սեսան կոմսա։ Նովից եմ ծույս տալիս ես հրաշքը։ Եսեք մի ատա ես կողմից, ես հինշինությունը, ես գեղեցկությունը, նես չի, որ ասենք ասում ես բանա, դու ասա, են շատոներ կան չէ, շատո Վերսայ, լուվր, եվ այլն, բայց գիտեք, եվ որ դուք սենց նայում եք ես փոքրիք ես շինությունները, ես գեղեցիկ, ես գեղեցկություն, ես փոքրիք անկյուններին գյուղերի, դուք զգում եք, որ ամեն ինչ ստեղծվել է սենց տեղերից, որ սենց տեղերում էլ է կյանք եղել, մարդիկ ապրել են, մարդիկ շնչել են, մարդիկ ման են եկել, ես է իրանց այգին ա եղել, որ ձեզ ցույց տվեցի, ես պարկը, ես դրա համար հպարտանում եմ, ես որ ես ապրում եմ սենց փոքրիկ տեղ, հանգիստեղ, և կարող եք ուղակի հենց առանց որովեցի մեծ փողեր ծախսելու, վերջնեք ձեր մեքենան, նստեք ու սկսեք շրջագայել, գիտեք երբեմն ման են գալիս, մտածում են ուր գնանք տուրիստական, բայց չենք պատկեր, չենք գնահատել մեր քթի տակը եղածից, հիմա ես իշնում եմ, որովհետև այդ աղջիկ ինձ մի հատ բան տվեց, հան ինչա, ժողովուրդ ես բասանուշկեք եմ հայքել, արտակար կկանֆորտա, ինձ բան տվեց, թուղթ ասեց, եթե հարմար չի, կարող եք ես ինձ տեղերով գնալ, որ ձեր տունքը չցավա, բայց ոչ ինչ, ոնց եկել եմ տես գնամ, թե չէ կարող ապատայի, որ իրատված այդ համարակալներով գնամ, համար 4-5-6, շատ հնարավորա, որ ստեղից
Toulouse mod jamu kesa ha bekel bekel istesem vor zaten Toulouse em hasel korem eli hima asem dzes tak pokhik souvenirni khandkel kan bas da inch chi tak krum hima yes kamats kamats em nishnum anfen pasanushkanerin arachin ankam em hakel vor khailen yerkar asem dzes vor yes hakel astegh tnerel kam jonkut jogovort aprum em artik te bnakanabar ete commerce-ner ka tnerel kan Ուրեմն ասացի հակնեմ, որովհետև շատ շուտ էր եւ շատ հարմար է։ Եթե չեք գնել, ինձ ասեք, ես կասեմ ձեզ ֆիրման, իրա գինն արժի 65 եվրո եւ իրա ֆիրման կոչումը Ռիկեր։ Ռիկեր։ Հա, կասեմ Ռիկեր։ Հնայք դսեք, ես մարդիկ իրանց տունն ալում եմ, ասենք բարձացել են մեքենայով ստեղ։ Իմ խելքս ասա, ես պիտի ես բարձրանայի, գայ այստեղ միտեղ կանգնեի։ Մյուս անգամ Анаидочка будет делать авантюра. Знаете, кого-то из Брней, ну, гандака харей, нет, биофизии, хамаш. Наман. Мартик, вот как Барсана. Ասացի բոնժուր, չէ՞ չփոթոսքներ։ Որտեղ նայեցի մեզը։ Իրանք ուրիշ ազգեր են։ Գուցե եւ հայ են, չգիտեմ։ Նման է, բայց ավելային։ Իսկ օպտիկուս վրացի թող հարցնեն, ասեն՝ «Վայ, բոնժուր, բրուգորտ է դուք»։ Մարդիկ անիվերսալը թեկում են, վախենում են կուտեք իրանց։ Դրա համար եմ ասում, ժողովուրդ ջան, որ հանկարծակի կանդրի։ Բոնժուր, բոն ապիտի։ Սրանք պատկերացեք ապրում են այստեղ, այս փոքրիկ անկյունում, դուք ի՞նչ պատկերացնում եք սրանց ապրած տեղը։ Նա է քեր այս շենքի նայքները։ Ժողովուրդ եք ուսանք իրանք ապրում են այստեղ ու կոֆե են խմում։ Այս գողտրիկ անկյունը, ուսանք իշնում են, ամեն օր բարձանում իշնում։ Դա մայր եվ երկար են ապրում, երևի գամ ստեղ միատ տուն առնեմ։ Ույ, նո, շատ լավ է տուրիզմ, բայց դուք պատկերացնում եք, եթե ես երեք անգամ հենել եմ իշտեմ ստեղ, վերջ արդեն։ Բայց շատ հնայք ես այս տունը, գարշոքները, իրանց տունն է, սա իրանց հոգին է, վեց տուն է բավականին, ինքը նստեք ռասխորդ է գրում այս կինը, ճոգում եք, ինքը երջանիկ է, իրա տունն է, ինքն ապրում աստեղ, իրա հոգին է, հիմա իրան ասել միշտ է գնա ապրի, կասի չէ, է, ցավաց հոգիս է իշ, բայ ինչ անել է մեր խեղջ, ժողովուրդը, խեղջ խարաբաղցիները, թողեցին իրանց այդ դարավոր տները, ասես դենց իրանք էլ էին նշտում, իրանց թերթը կարդում, իրանց գրասվորդը գծում, բայց ես տներում էին, թողեցին ու գնացին ու պատկերացնում եք, գժվել կարելի է, որ մտածում ես, այս բուջուր փողոցներում ապրում են մարդիկ, այդ տները նայեք, ժողովուրդ ջան, այս սրանքի իրանց փեղկերը կարմիր են ունեք, ինչքան սիրում են, քանի սիրում կարմիր փեղկեր, ասենց, ինձ ասեց այդ աղջիկը սենց գնա, որ ավելի չէ շատ դիտ չիշտես, բայց ես թվումա իմ ծունկս արդեն ցավաց ժողովուրդ ջան։ Շատ արդեն ծավաց ծրովա, ճոճովալով, ինում է ծելապանտա, կավագիսկի։ Հոպը դես անդրը բոնժուր կոմսա ու վիլաժը։ Պաղլա, D'accord. Moi, je suis venue par là. Il y avait les deux cafés. Il faut que je descende par là parce que j'ai garé la voiture là. Ah, alors peut-être c'est ça. Oui, il y a, quand je suis montée au château, il y avait un pont. Je suis passée, il y avait un magasin du vin. Ah bon? Là, c'est marqué café bar là-bas. Oui, je pense que je suis venue par là. Hein. Sauf que je n'ai pas envie de me perdre parce que. Ah oui, voilà, c'était là. Et ça, là aussi, il y a un café? Ici? Là-bas. Là-bas, je vais y aller là-bas. Merci beaucoup. Oh là là. Je me perds n'importe où. Voilà. Moi, est-ce que nous-mêmes, Esther, est-ce ce village, est-ce moi ça? Bah, c'est ce village. C'est où la tarno? Ah, mais là, il y a des gens qui ont des gâteaux, mais ils ont des gâteaux, des cafés, ils ont des gâteaux. Mais tu sais, il y a des gâteaux. Փողոցները, հիմա այս վլոգը կլինի շատո Բրյունիկել, ու դուք ինձ հետ կճանապարհորդեք, ինձ նա կանգնեք,
Patriarchement, vous êtes mis dans le banc quand même. Pertunay. Parce qu'on est ça, c'est dit. Et qu'elle aime choquer pour ça, c'est dit. Mais comment c'est mis dans le banc Christ. Ça va, il fait plus bien. Ça va, va quand même. Que je vais aller lui. Je veux que vous avez des bonnes glaces. Je prends une glace. Vous avez la carte? Voilà, vous avez la carte. Oui. Regardez. Ça, c'est alors, une carte. Ouais, alors, il était bien frais, moi je vous ai mis un glaçon quand même dedans. Vous êtes gentil. Voilà. Vous alors, avez plus... un joli accent. Vous êtes d'où? Italie. Non. Pays l'Est. Non plus. Portugais? Oui. Alors, bah, dites-moi, qu'est-ce que vous voulez comme glace? Alors, glace et glace au chocolat. Elles sont ici en bas. Alors, j'ai vu qu'il y avait un peu de fraises, de trucs frais. Oui. Alors, mettez-moi quelques vanilles, un truc de fraises, tout, voilà. D'accord. Tu... Après, vous avez ici les coupes de bois. C'est une boule de chocolat, une boule de noix, une boule de fruits rouges avec un coulis de fruits rouges. Assez frais. Assez frais? Oui. Ah ben, assez à ce moment-là, ouais. Le chocolat, vous m'enlevez, vous me mettez à la place. La fraise? La fraise, oui. D'accord. Une vanille aux fraises. D'accord. Merci. Helashka. Je revois Jan. Et quand il y a une Israël, tu sais, vous. Petkchi, Rosanet, Arcel, Yvgnal, Espessassat, Yerouter. N'importe quoi, je apprends en français, en Europe, en français, en Haïren. Կարող են ուղակի Ֆրանսիայի մեջ ման գալ, ինքան լավ տեղեր կան Ֆրանսիայում։ Ես անգամ այն նոր ամուսուս ասացի, գիտես, մեկ-մեկ ասում են գնանք ստեղ, գնանք ընդեղ, բայց Ֆրանսիա երկնքի տակի, երկնքի տակ գտնվող մյուզեա, թանգարանա։ Այսինքն մենք կարող ենք սիրել կամ չսիրել։ Դրա համար ես ձեզ խորհուրդ կտամ, դիտեք, նայեք ինձ ու ճանապարհորդեք։ Մի հատ մեկ եմ մի բան պիտի ասեմ, իսկ նրանք, ովքեր չեն հասկանում իմ կոնտենտը, հիմա արդեն կսկսեն հասկանալ, քանի որ արդեն օրերը տակացել է, և ես հաճախակի գնամ վիլաժների տոներին, կնկարեմ ու կտեսնեք այս գողտրիկ, գեղեցիկ վայրերում ինչեր կան, այսինքն ես գիտեմ, որ ոմանց համար կարող ասի, որ ես դեռ ամեն տեղ կա ժողովուրդ ջան, իմ ընկերուհիները հայտնաբերել էին Հայաստանում բավականին լավ տեղեր, իհարկե այդ ամեն ինչը կապված է ֆինանսի հետ, գիտեմ, բայց գիտեք ինչ, մենակ այն, որ կարող եք գնալ, տեսնել և գաք ձեր տները քնել, դա պարտադիր չի, որ ցուցադրելու համար գնաք, ասեք ես գնացի, ես ռեստորան գնացի, ստեղ գնացի, ինձ կամ չէ, տենց մարդիկ են, որ գնում են ու սկսում են խոսալու խոսալ։ Նույնը Ֆրանսիայում կան, ամենայն ազնվությամբ, մարդիկ կան գնում են ճանապարհորդության, և այդ ճանապարհորդությունից առաջ իրանք արդեն մի ամիս են, որ ասում դավադիտ են անում, գիտեք ես պիտի գնամ Իսպանիա, գիտեք ես պիտի գնամ Իտալիա, եթե դու գնում ես, դու լռում ես, գնում ես, ինքդ քո համար ես գնում։ Դե ինչ սիրելիներս, ես մի հատ հիմա մի հատ իմ նկարահանումները նայեմ, տեսնեմ ոնց ա դուրս եկել, հետո կմիանամ ձեզ։ Բերեցին պաղպաղակը, ելակ արդեն կերա։ Այս վրայի, ինչ ա մեկը, բան է դմ, ամեն ինչ, մրգեր և ելակ, բան էլ, շոկոլադ ասեցի պետք չեմ սիրում։ Ուսես տեղը պիտի գաք, ուս ամիսներին, որ քիչ մարդ լինի։ Շատ համեր ա ժողովրդյան, իրոք են որ սենց սարվացնում ա, բան է դեցից, շոգ, մերսին։ Նենց է շոգ էր ու ծարավ։ Պատկերացնում եք, ստեղ պիտի լավ ոտ ունենակ, որ բարձրանք շատում, հիմա ես իմ իշտեմ մեքենայի մեջ, ես տակալենիկս հանեմ, ահավոր շոքի լավ ոտքս։ Մմմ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 
Vraiment, mais son bidet le revoltant. Martik, narkan naela. Biz moment deletsi anjat etsi astinaim tesne vontsa dussekel. Tita gatsi votev enter vorter parumem ich ban stace, bats nens hacheli er vor patkiasa gidek vor etter valsem parel, bala yegel. Շատ այդ ատերի կարողաշը գետնի մետ լախը փոխված էր, ինքը ուրիշ աղերը, դե բնականաբար այդ ինչ ռեստավրացիա էին արել, վերևը տեսակ այդ առաստաղները բան էին արել, այդ տաշել էին, գույնը փոխել էին։ Սա էլ ձեր հետ մի ժամ երևի կլինես բուրինի կելը։ Հիմա իշտելուտ միատեք մտնում եկեղեցի մոմ գվարեմ, որ ձեր հետ եմ լինում, իստում է, ես մենակ չեմ, ես ձեր հետ ձեզ չույց եմ տալիս, ես էլ եմ նայում, ես էլ եմ վայելում, և միա ժամանակ նաև հաճուկ եմ զգում այս գեղեցկությունից, այս մարդկանց տեսնում եք, սենց որ նստած են ստեղ են սենց, ակուրատնի, կուլտուրական նստած են, եկա ուրեմը, ինձ արդեն ճանաչվեք, շարակարակարակ, եկա այս տոպրակը, որ սենց սիրում դնեն բանին, աթորին, ու այսա, Նիվարկյան չստամ, սա երկաթիցա, սա երկաթա, սենց, դրածա սեղանը, ինձանից գով, այս սելավանը, որ սենց վերցեցի այդ բանի վրա, ինչ աթորի վրա, այս մի հատ թռնել, թռավ երկինք, այս սելավանը, այս տոպրակը, սենց ոպորդ, սենց հարցակվեցի սելավանը վերցեցի բան, վերջը գմ, դմ, այս խեղշե կողքի ծիծաղալով ինձ ասմեն, վայ ասմեն, սկան բան էր հազի պահեցիք բան, սոտ եկա լուրջ ասեց, այդ ես եմ էլ, դա միայն իմ հետ ես բան կատարյուր ծիծաղացի, դրեցի, մեկ է անցավ երկու ռոպետո են կողքի սենյակից, այս հետևից, մի հատ կմպոց բանի, այդ ապակում, մեկ է սող վերթրած չորեկան ասի, ինձանից պետարդեք ադեղ, ես աղջիկը չկար, ես կինը չկար, բայց մենակ իմ տեսակ ես լուրջ մտա բարելցիս, պենց է ծերավան է զում թրնել, պատկիացեք ես երկատը թրավ սեղանի վրայից, վերջը ասեցի ես ստեղիտ ինս կվտարեն, ինը չէ լավա, ծիծաղացին, լուրջ ընդունեցին, հիմա ձեզ ասեմ սիրելիներս, ես իմ պաղպաղակը կերա, լմնց այսպես ասաց, խմեցի իմ սարը ըմպելիքը, պանաշը, հիմա ես ուզում եմ գնալ արդեն տուն, բայց ընենց լավ եմ նստած, որ չեմ ուզում անգամ շարժվեմ տեղիցս, հույս ունենամ, ուզում եմ մի երկու բարով, այսպես ասաց ձեր հետ զրուց տալ, հույս ունենամ, որ իմ ֆիլմը ձեզ դուր եկավ, հույս ունենամ, ես գիտեմ, որ շատ էր հավանում եք իմ կոնտենտը, ես դա անգամ չեմ էլ նայել, տեսնեմ, թե քանի ու կեն ավելացել, կոմենտները ներող եղեք, ես ես ակ գնամ տնից կպատասխանեմ, այս բլոգը դուրս կգա, երկու շաբթի օրը, ասեմ ձեզ, շատ գիտեք ինչ կարշ ինչքան կարողացա նկարեցի, շատ հաճելի էր, շատ ես ուրախ եմ, որ ձեր հետ ճանապարհորդեցի, մնացեք իմ հետ, գրանցվեք իմ ալիքին, ես ոչ տուրիստական գիդ եմ եւ այլ, ես ուղղակի ուզում եմ, որ դուք իմ հետ ճանապարհորդեք, նրանք ովքեր հնարավորություն չունեն ճանապարհորդելու, հաշվեք, թե դուք իմ հետ եք, միասին իմ աչկերով դուք եք տեսնում դա։ Ուզում եմ այսքանով ավարտել իմ բլոգը, չգիտեմ, կավարտեմ, թե մեքենայի մեջից ձեր հետ զրույց կտամ, մի գուցե մեքենայի մեջից մի քիչ այդ տեսարանը ցույց կտամ, որ այնքան գեղեցիկ է տեսարանը, աբսուրդ է, ափսոս է, որ ցույց չտամ, և երևի թե ես ես կնոջից մի բաժակ ջուր ուզեմ մի հատ, որովհետև Excusez-moi, mademoiselle. Mi valkan mi ajuri. Un verre d'eau, s'il vous plaît. Un verre d'eau? Oui, s'il vous plaît. Merci. Մեատ ջուր խմեմ, որովհետև ահավոր կաղց էր պաղպաղակը, դե ինչը, ես շատ գոհ եմ, շատ ուրախ եմ, ես նաև շնորակալ եմ ձեզանից, շնորակալ է, որ ես ձեզանով իմ մոտիվացիան այսպես ասաց շատացավ, և ես աշխատում եմ ձեր հետ գնալ ճանապարհորդությունների, մանգալ, և դուք մնացեք իմ հետ, ու կտեսնեք ինչքան սյուրպրիզներ, ամենսի Մյա ջուրխը մի, ավոր ծարավեն,
Ու ես ուզում եմ, որ գիտեք ինչ, դուք զգաք, որ ես անկեղծ եմ, եթե դուք զգում եք իհարկե։ Մի քանի տարիներ առաջ ես մամայիս հետ էս ամեն ինչ տանը, ինքդ կարողաներ քայլել, շարժվել, ես միշտ մամայիս հետ եմ ճանապարհորդել, ու ինքը ինքան շատ էր սիրում, ինքան շատ, բայց ստեղ ինքը չէր կարող գալ, ես դիքը, դա ուղակի մահ էր, ես մի հատ որ նկարեմ, տեսնեք ես հենց այդ մոմենտը, որ բարձրանում եմ, չեք պատկերացնում, ես մտածեցի կարող է ճանապարհի կեսից հետ դառնամ, բայց չէ, փառք Աստծո, լավ անցավ, և եղանակն է բավականին շոքեր, որովհետև վաղվանից, վաղը հենց ոչինչ, վաղը արև չեն հաղորդում, բայց հաղորդում են մռայլ, առանց արևի վաղ տաքարվում, 20 աստիճան մյուս օրը և երեքշաբթի օրը նորից անձրևներ և 15-16 աստիճան, դրա համար արդից օգտվելով ես ճիշտ ասած որոշեցի գամ այսօր Բուխինիկի, չեմ խոստանում, բայց վաղը միգուցե գնամ այն քաղաքը, որը կոչվում է Կողդուսուրսիել, քաղաքը երկնքի տակ, ինքը էլի ահավոր դիքեր է, բայց ես կգտնեմ հնարավորությունը, որովհետև ուզում եմ այդ մանաստիրը բարձրանամ, որը որ մի հատ ընտիր բան է, չգիտեմ, չեմ խոստանում, միգուցե գնամ, միգուցե չգնամ, նայած իմ գործերին բավականին շատ հարթուկ ունեմ, ինչ թվում է այսօր երեկոյան ես կսկսեմ արդեն մի քիչ հարթուկս առաջ տալ, մի քիչ-քիչ անում եմ, որպեսզի ոտքը շատ չուրի, այդպիսի բան է սիրելիներս, դե ջուրը սխմեմ, գնամ իմ հաշիվը փակեմ և անցնեմ գործի, շարունակենք մեր ճանապարհը, ասեն ֆինալ մաս է, դա կաս կլաս է, սա ծեն պա, ճանապարհ, չեն, վալա, բուշ պա, դե լավ, ստեղ չուն ձեզ, այդ մարդու կողքով անցա, նա այդ ծիծաղում են ինձ, նա ամեն ասում զգուշ մնացեք, հենց իսկ տեսնեք, զգուշ մնացեք իմ կողքով քայլելուց, որովհետև ես Բյուբլիկայի վտանգ եմ ժողովրդի կողքերովս, անցնելուց է գլուխս խփեց այն երկաթին, լրիվ եղ հիշաղն եմ դարել, մի հատ մի վայրկյան ժողովուրդ։ Գնացինք, ավարտվեց մեր տուրիզմը, հիմա գնում ենք այս գեղեցիկ բնությունը, անտառը դիմացին, լավ շոգա, մարդիկ նոր գալիս են, այ հիմա ինձ պետք մարոժնին ուտել, պաղպաղակ ու գնալ քայլելու, բայց մեկ ուր է միշտում, բայց ժողովուրդ, ես ուտել եմ կանգնած մեքենաս, չես տեղ չի, ես չիլա, ընդամենը երկու, այնտեղ եմ կանգնած էր, սա գերեզմանոցն է իրանց, բոլոր հանրությանների, ես Վիրազի գերեզմանոցն, չին գերեզմանոց, ասով, դե բնականաբար ստեղ երիտասարդներ չկան արդեն, հիմնականում տուրիզմ է, այս Բուխինիկի էլ կարծեմ, եթե չեմ սխալում, սա էլ է ապրիլին բացվում, արդեն մարդիկ սկսում են գալ, տուրիզմ, հիմնականում ձեզ ասեմ, այս շատոն մի հատ նայեք էլ իր ժողովուրդը, մի հատ նայեք այս այս վիլաժը, այս դիքը տեսնում եք ու ես այսինց բարձացել եմ, տեսնում եք ինչքան եմ ձեզ սիրում, ասեմ ձեզ, որ այնտեղ է տներ կան, այստեղ էլ ոչ ինչ գոնե, տները մոտիկ են էլ անում, ուրեմն ասեմ ձեզ, որ այս Բուխինիկելը տուրիստական վայրա դարել, բացի նրանից ոչտեղ ամրոց կա, հիմնականում այդ վա եկեղեցին մոռացամտեմ, լոնվարեմ, կներեք, բայց պիտի գնամ էլի, գնամ մի հատ լոնվարեմ, այս դիքը նորից բարձրանալ ժողովուրդ ջան, այս ֆիլմը նկարահանել են այս շատոյում ու դրանից հետո այս շատոյում ահավոր շատ տուրիզմը գալիս է ու գալիս է ու գալիս է ամբողջ Ֆրանսիայից, Ռոմի Շնայդերի և Ֆիլիպ Նուարեի հիշատակին և այդ ֆիլմի հիշատակին, որովհետև դա Ֆրանսիայի լավագույն ֆիլմերից է եղել, հիմա ես մտնում եմ եկեղեցի ժողովուրդ, ասատ եմ փոքրներից եսում վերջներ չկարողացա, կեսը մի վայրը կոգում է զոտորիկ,
Bir de silahım kuney parçanları esastı canlı listeyi uç. Bazı peki parçanları bulduğum herkes İsus Kristus. Paydı çapada paydı çınarıyla salmene. İma yüz kıtlarım ve bazı da orada var. Dertlerine nüstüm parçasını verir. İstuğuna yavrum uçun en bazı da orada verir. Var. Şu şu tasiri ki orada çerçin tarih filmi var gıdıdık. Gıdıdık var. Այ այստեղից է կարդացել այդ բանը, տերտերը այստեղից են կարդացել այդ աղոտքնի, մեր անգամ կոմեդիակա վերևից կարդումա, ուղեսի անդած բանը, այդ լույդը ֆյունեսի, անդած էր ճռն գնումա, բարձանումա, այ, ինչ ասեմ, շոսի երեն ես, մի քիչ նստեմ, այ, մի քիչ նստեմ հանգստանում, չէի կարող չգայ, չէի կարող մոմ չվարեի, ժողովուրդ ջան, հետ տարա մոմը վարեցի իմ հայ ժողովրդի համար, ես ամենավատ ժամանակներում, ես ուղակի գիտեք ամենը մի հայ իր, ինչ ասեմ, այսպես ասաց իր օգնությունն է ուզում թողնի, թող սա իմ օգնությունը լինի, մոմ վարեցի, Հիսուսին տիրոջը խնդրեցի մեր սրբերին, որ պահապանը լինի մեր հայ ազգին, ես մենակ դա եմ խնդրում, և գիտեք ինչ ես նրանք ով երեխաները սահմանների վրա են, դատորնիկները, թող աստված երկու ձեռքով պահել իրենց, էլի եմ ձեզ ասում, չեք պատկերացնում, իրանց համար եմ ում վարել, վարեցի մոմ իմ հարազատների, բոլոր նրանք ով կարիքն ունեն, հիվանդ են, իմ ժողովրդի, իմ բոլոր այդ ծանոթները, որոնք դուք դա միացել եք իմ ընտանիքի անդամ, և նրանց ում չեմ ճանաչում, ով այսօր իր բերանից մենակ ասում է, Տեր աստված օգնիր, խնդրում եմ քեզ, Տեր, օգնի նրանց, ովքեր քո կարիքն ունեն, երբեմն բժշկությունն անզոր է, այո, օգնիր մեր հայ ժողովրդին. Շատ հետաքրքիր առաստան ունի ժողովուրդ ջան. Դե ինչ սիրելիներս, արդեն մարդիկ են գալի, չնայած ենք հիշեն խանգարում, բայց ասեմ, որ ես դուրս կամ արդեն, չեմ նայել ժամը, չեմ նայել քանիսնա, ես ուղակի այս ամենը հաճույքով արեցի, միասին դուրս եկանք, միասին ման եկանք, որպեսի ձեր համար չլինի միայն նա, որ ես կյանքը միայն խոհանոցում չի դուրս, ես բան չեմ էդ, իմ ալիքը դա խոհարական ալիք չի, իմ ալիքը իմ Արոյանը, խոհանոց, մակրություն, ճանապարհորդություն, աշխատանք, մոդա, մամայի հետ, ինչ ես ուղակի ձեզ ուզում եմ իմ մարդիկ կան զարմանում է, թե ինչ ես դու գիսում, ինչ ես թույս տալիս, ես ոչ չի մի բան, ոչ ծուցադրում եմ, ոչ չից եմ տալիս, ոչ էլ ուզում եմ ապացուցեմ ամայն աշխարին, որ ես ունեմ կամ չունեմ, որ ես գնում եմ սա էժան, սա թանգ, որ ես տուն ունեմ, որ էլ մեկը չունի, ոչ ես ուղակի ձեզ ցույց եմ տալիս իմ Արորյան որոշեցի ցույց տալ և ցույց տալ, որ Ֆրանսիայի գյուղերում մարդիկ ապրում են այնպես, ինչպես քաղաքներում, ոչ հիմա չի տարբերվում, բայց կարող եմ ձեզ ասել, նաև սիրելիներս, նրանք ովքեր ինձ առաջին անգամ են տեսնում Ֆրանսիայի գյուղերում և ընդհանրապես բոլոր չեք նկատել ավաններում, թողներող լինեն քաղաքի ժողովուրդը, ես անձամբ Երևանի քաղաքից ծնված աղջիկ եմ և Աստված գիտի, թե ես ինչքան եմ մանեկի ամբողջ աշխարհը և եղել եմ պրոֆեսիոնալ սպորտսմեն, բայց ձեզ կարող եմ մենակ մի ճշմարտություն ասել, մենք մեր բոլոր արմատները, մերոնց արմատները գալիս են գյուղից, եկեք շատ հազվագույթ կա, որ բնիկ ձեզ դարավոր Երևանից են եղել կենտրոնից, մեծամտություն չանենք ու ասենք, որ գյուղի ժողովուրդը, ռայոնների, գյուղի, աշխարի ամեն անկյուններում եմ ես ձեզ ասում, դա կապ չունի Ամերիկա, Ֆրանսիա, Գերմանիա և այլն, մի հատ խորը սենց նստեք ու իմ ասածը դատեք, կզգաք, որ ես ճիշտ եմ, մաքրեմաքուր մարդիկ են, մի մարդ, որը աշխատում է հողի հետ, անասունի հետ, մի մարդ, որը հայթայթում է, այսպես ասած ձեղքերով, նա վատը չի կարող լինել, կան ասմա, որ գեղը չկա, որ
մաման ոնց է ասում, որ գեղեց չկա, որ չեմ ամիս չլինի, կան հազվագույտ, բայց կան, բայց այդ մարդիկ ապրում են, այդ մարդիկ իրիկունը գալիս են մի հատ, ինչ ասեմ, սպաս են ուտում կամ մածունի մեջ փրթում են, լավաշն ուտում են, իրանք արդեն ուրախ են, այդ նույն բանը գյուղի, Ֆրանսիայի գյուղի ժողովուրդն են, իրանք սուպը դնում են, բանջարեղենով սուպը ուտում են ու մի հատ էլ վրայից ասենք ինչ-որ մի բան են ուտում, մի երջիկ, հաց են ուտում, ասում են, աստված ջան, ինչ լավ է, մենք մեր կյանքը, մենք լավ այսօր օր անցկացրեցինք, շնորհակալություն են հայտնում տիրոջը։ Դե ինձ սիրելիներս, այսքանով ուզում եմ ձեզ ասեմ, որ ես վերցրել եմ, YouTube-ը բացել եմ, YouTube-յան արի, ուղղակի որպեսզի ձեզ ցույց տամ, գյուղի, որ Ֆրանսիայի գյուղի ժողովուրդը ինչպես են ապրում, հիմա ես որ այստեղ եմ, սա գյուղ է, սա առնվազն գյուղ է, սա քաղաք չի, բայց դուք մենակ տեսնեք տարբերությունը, ուրեմն մտնում ես, երբ որ գյուղի ժողովուրդն հանդիպում են, ասենք ասում ես բոնժուր, նրանք ուրախ են բոնժուր ասում, մեկին որ ասում ես բոնժուր չեմ պատասխանում, ուրեմն իմացեք, որ այն մեծ քաղաքներից են, զարմացած նայում են, ասում են ոնց, սենց բան է, կան ծանոթ մարդը բոնժուր ասում, դրա համար ես առնվազն դա եմ ցույց տալիս, իսկ նրանք էլ եմ ասում, որ չեն հասկանում իմ կոնտենտը, հանկարծակի չեն հասկանում եւ ուզում են արդեն սենց, որ սենց փրփրտում են, որ էս ինչա, չենք հասկանում ինչ-որ բան գրեն, հանկարծ ձեզ զգուշացնեմ, չտանջվեք, ժամանակ մի վատնեք ու բաներ մի գրեք, որովհետեւ ես ամբերատար եմ, բայց երկար չէ, ուղակի շրջանցեք ու անցեք ձեր գործին, եւ դա վերաբերվում է նաեւ ուրիշ բլոգերների նկատմամբ։ Դե ինչ սիրելիներս, հասա տեղ, մի հատ ցույց տամ ես, ինչ սիրուն տունա մի վարկյան, մի հատ ես տունը նայեք, ինչ մեծ տունա, զաբորները, դաշտը, անտառը, հա, ուսես ցույց եմ տալիս, այս դիքը ես բարձացած, սիրելիներս, նայեք, անտառը, իսկ իմ մեքենան հիմա ինչ ա լինելու, սաունա, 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 համամ, հիմա ես իշնում եմ, նստեմ մեքենան ու մի հատ կանդիցիաները միացնեմ ու շարժվեմ։ Ահա որ շոկա, բայց վիճակը սակա ու հիմա արդեն գնում եմ տուն, դե ինչ, այ հիմա կարող եմ ասել ձեզ բարի դիտում և ցանկանում եմ ամենալավը, մաղթում եմ ձեզ բարի օր, ուրախ եմ, որ դուք կաք, ուրախ եմ, որ ես բացել եմ այս YouTube-յան ալիքը։ Ուրեմն ժողովուրդ ջան, տուն եմ գնում, տուն եմ գնում, ուրեմն մի հատ լակոտ մեքենայ է վարում, ճիշտ ասած հանգիստ գնում եմ հետևից, ինձ ձեր էր տալի հանգիստ գնալու, որովհետև բան էի լսում ու հանգիստ գնում էի, հենց տեսնում ա, որ արդեն պիտի արագացվի մեքենան, բանա փոքրիր է, փոքր բեմ էր սենց փուճուր ու հետևից տեսնում ա, ինձ ինքը ձերկերով խաղեր ա տալի, երգում ա, պարում ա, տես բաներ ա անում, բան ճիշտ ասած բան այդտեղ չդրեցի, ասի դե լավ լակոտ ա երեխայ, բայց չէի ճոգում, աղջիկա թե տղա, բայց ձերքերի շարժումները կանացի էր, բայց ինքը տղա էր, վերջը տեղ մտքից մեջ լավ ջղայնացա, բայց ճիշտ ասած նորից գնում եմ, հենց գալիս այն ապգոնի մոմենտը, որ ուղիղա ինքը դա ինքը արագացնում ա, հենց ասենք տեսնում ա դիմացից մեքենա գալի, ինքը դանդաղացնում ա, այսինքն հետս խաղեր ա տալի, հա ասեցի դե լավ երեխայ ա, ոչինչ, դե լավ երեխայ ա, ոչինչ, դե լավ երեխայ ա, ոչինչ, ինքն է գալի հետևից, չէ, ինչ որ մեկտել ա իրան ապգոն արել ու գիտեք ինչ խաղեր ա տալի, պատուհանը բացել ա, մի ձերքերով սենց խաղեր ա տալի, շարժումներ անում, վերջը ես ինչ որ պետք էր լսեցի մեքենայի մեջ, բաներ էտը, ինչ որ բաներ լսում էլի ձայնային, ուսեցի շատ ուշադիր ու ջղայնացա, հետո մի մոմենտ եղա, որ արդեն շատ կարճ էր տեղը, պիտի ապգոնանա, ապգոնարեցի ու ջղայնացա վրա, հետևից մեկն էլ ապգոնարեց ու սիգնալ տվեց, դրան նայել է, որ 100 կիլոմետրի վրա հեռու է, ինքը խաղեր ա տալիս իմ հետ, ջոգում եք, այդտենց երեխեքի պատճառով երբեմն դու ունենում ես բան, վթարներ, ես ճիշտ ասած այդքան բան չեմ, արագ վարող չեմ էլի, արագ չեմ քշում, հիմա ստեղ 50-ն ա իջացնում եմ 50, 60-ն ա իջացնում եմ 60, 70-ն ա իջացնում եմ 70, բայց լրիվ չափն անցել էր արդեն ու պրիտով ինքը կարեր հանգիստ քշել, բայց ձերքերի ժեստիկուլացիաներ էր անում, որը որ ինձ դուր չէր գալիս, ճղայնացնում էր ինձ, այսպես ասած խաղեր էր տալիս էլի հետս, հետո անցա կողքով, տեսնեմ մի հատ փուճուր, լխստիկ, լպստիկ,
Արդեն ձերքերի շարժումներով զգում էի, որ տղա ինքը տղա է, բայց ինքը աղջիկական շարժումներ է անում։ Ինչ ասես, մտածես, երի կարճմազերով աղջիկ է, բայց չէ, տղա է, լա երեխա է, գնա 17, 18, 18, 18, 18 տարեկան։ Հա, հիմա այս բլոգը շարունակվում է, շարունակվում է, բայց ձեզ այս դույնորնա, որովհետև ինձ թվում է այդ ամրոցը, առավոտյան իմ այդ սալատի պատրաստումը, բան դրանք ամեն ինչը կկպցնեմ իրար, ինքը իրանք բավականին երկար բլոգ կլինի։ Գնում եմ հիմա ուրիշ մեկի տուն, ժամը ասեցի 5:30-ա, ես մինչև տուն հասնեմ կլինի 6:30-ին, ես վերջ իմ համար մարոժնին արդեն ինձ լրի վերիկել, պաղպաղակը ես էլ ուտել, մուտել, անունն անգամ չեմ ուզում լսել, դա մեծ էքստրա արեցի, բավականին շատ, ճիշտ ասած նենց բան էր, նենց խաշով էր այդ պաղպաղակը, բայց ասեմ ձեզ ամենայն ազնվությամբ, ինչքան էլ ես այդ պաղպաղակներ եմ ուտում, լավն է, բնականաբար ֆրանսիական այդ մատուցման ձևը, ամեն ինչ է ելակներով կամ տաք շոկոլատով, բայց մեր հայկական պաղպաղակին չի հասնի, չգիտեմ, դա իմ կարծիքն է, հիմա մարդիկ կասեն, դե լավ, դե չէ, նախ մեր պաղպաղակն այդքան քաղցր չի, երևի քաղցր քիչ են անում, ամենայն դեպս ինձ ձեռ է տալիս, շատ քաղցր չեմ սիրում, ելակի պաղպաղակը չպիտի վերցածրնի, շատ քաղցր էր, վերջը դա ժողովուրդ ջան, հիմա գնամ տուն ու անցնեմ մյուս էտապին, այսինքն իմ գործը չի ավարտվել, լվացք ունեմ անելու, լվացքը կգցեմ եւ հարթուկ մի քիչ կհանգստանամ, մի քիչ ռելաքսացիա կլինեմ եւ հարթուկը երեկոյան հեռուստացույցի դեմ մի հատ լավ սերիալ կամ ինչ-որ մի կինո կդնեմ ու կնայեմ, չնայած այսօր ամուսինս ինձ ասում է գնանք ռեստորան, մոռացելի, ինձ ասում է գնանք ռեստորան, մի վարկյան մի զանգեմ, երևի թե չգիտեմ, չզանգեցի, չպատասխանեց, ինձ թվում է բանում է արդեն, մեր պարտեզը որն է, բանջարանոցում է, արդեն սկսել է, այսօր մի քանի բան է ցանել, ճիշտ ասած առավոտն է արել, ես ժամանակ չունեի նկարելու, բայց ոչինչ, լուր է, կրենքան կնկարեմ, այս փոքրիկ վիլաժները ես լավ է, ժողովուրդ, արդեն կաֆեները լրիվ, բայց մարդիկ նստած փողոցի վրա էլի, բայց ես մեր հայկական ռեստորաններն ու կաֆեներն եմ սիրում, ինչ ուզում եք ասեք, ելնենք երկին, գիշնենք ցած, չալոն մնա զարմացած, յա լյուբլյու Երևան, օչին լյուբլյու մոյ Երևան, լյուբլյու նաշի ռեստորանի, լյուբլյու նաշի կաֆեշկի, լյուբլյու մայվո նարոդը, թե ինչի ռուսերը խոսացի չէ ասկացան, ես որ է եկեր Ֆրանսիայից, ռուս աղջկա հետ է եկեր, ինքը պատկերացեք մի մոմենտ այնց ահավոր ձևով ինքս ինձանից վիրավորվեցի, որ ես միայն ռուսերեն էի խոսում, դե հայ չկար, ասեցի ես ասես որ շարունակվի հայրենը կմորանամ, զանգում էին քոն թանկ հաճույք էր զանգելը, եթե ես մի 3-4 օր զանգի իմ ամբողջ այդ մի ամսվա աշխատավարձը կծախսեի դրա վրա, ոչ ինտերնետ կար, ոչ իմ բան, շատ էի կարոտում մերոնց, հետո բանը ասա, չպիտի ասի, հա, ռուսերին էի խոսում, ու դե բնականաբար մեր խաղ բասկետբոլի ժամանակ է մենք ռուսերին էինք, պարտավոր էինք խոսել, որտեղ հիմնական ռուսկի յազիչն աղջիկներ էին, անդադ ասում ես հայրենը չմորանամ, այդ մեջ որ մի հատ հայ տղա մեկը կար, հա, ծանոթ էր, իրար հետ խոսում էինք, բան ուրախանում ես, մեկ գոնե հայրենը չմորանամ, չէ հայրենը չէ, մորանալու լեզու չի, որ մորանանք, բայց բան լավ ռուսերեն էինք խոսում, ասեմ դες, հետո երբ որ սկսեցի հայրենը խոսալ, ֆրանսերեն խոսալ, իմ երկրորդ լեզուն դարավ ֆրանսերենը, երրորդը մնաց ռուսերենը, դրա համար արդեն 30 տարի անկախ քեզանից մոռանում ես, բայց չես մոռանում, որովհետև ռուսական ահագին բլոգերների եւ նաեւ ռուսական կինոներ, այսինքն արտասահմանյան կինոները թարգմանված ռուսերեն, երբեմն ֆրանսիայում չկա, ռուսերեն եմ նայում, որովհետև ասենք շատ հետաքրքրում է մինչև սեզոնը սերիալների ավարտվի, ռուսները ավելի շուտ էին գցում, բայց հիմա չեմ կարծում, ու լրիվ կա, այսինքն ինքը քնած է, ես կարող եմ խոսալ, բան, բայց մտածելով, իսկ այդ ժամանակ չէ, բնականաբար առաջին լեզուն հայրը երկրորդը ֆրանսերեն, ոնց որ հիմա ֆրանսերենը չես մտածում խոսալուց, դրա համար զարմացա, որ ռուսերեն խոսացի, սվամի, դրագի մայի, ոնց որ են մուլտիկի մեջ ասում, դրագուշը կարկուշը, այսպիսի բաներ, ատանքը բաներ, արդեն հողը շուր են տալիս տրակտորով, չքան հետաքրքիր է բնությունը,
որ եղանակը տականում արդեն ամառը գալիս, արդեն սկսում այս աշխատանքը, ամառը գյուղատնտեսների ամուսին սա մի վարկյա, ամուսինը սեր ասեց զանգել ես, ռեզերվ արել ես, ճիշտ ասած ասեցի, ուզում ես մի շաբաթ կգնանք, բան որովհետև որսից շոկ է, մի շաբաթ լավ ծրտեր առնելու, մոյնո ասեց էսօր կգնանք, հետա զանգեցի են մեր կողք, մեր սիրած, մեր ֆավորիտ ռեստորանն են գնում էսօր, ու երկուսով են կարող եմ հանգիստ նկարել, որովհետև որ 4 հոգով են գնում, չի ստացվում էլի լավ։ Մի հատ կակրաս մի բան հիշեցի, մի հատ զանգեմ ընկերու, զանգեմ, հետո միանամ ձեզ։ Մի հատ խնդրում եմ նայեք ժդիկը սելա լ ժարդեն դ մակոպինը։ Հլ նայեք հրաշկա, սե մանիֆիկ չէ տա ժինու։ Մեսի, աղետ ստեպլե, սե տա տատոնդի։ Լաս աս բիենտո սասխայնու պիսինը, տե։ Ես էլ իրանց բասեինը, լողավազանը, ընտիրը, ժադող շետուա, լինու։ Լը բալոն դը բասկետ, էրի ուրը պանի է։ Հեմը ես այդ կնոշտունը, որ ես տեղեմ, իրա աղջիկը Մելանին ու աղմելը, ես եմ տրեները իրանց եղե, արտակարգ լավ խաղացող աղջիկներ են, Ժնևիևը ինքը բասկետբալիստ կա եղել։ Տավի քել աժը, դիս ամ, տաս տարեկանից բասկետբոլ ախաղացեն, նաժակում են, որ գնացինք են սիրուն քաղաքը, էկ տա ժու է ժուսկա քել աժը։ Հաշկա, 35-ը Treize, je sens. Et Armelle est plus grande, non? Oui, il y a d'autres un peu plus grandes, Armelle. Armelle, nous, Mélanine, Mélanine. Non, Mélanine, non. Mélanine, basketball, et Kharoum, ou Raki, Inchasem. Artakar, potentiel, n'est-ce pas? Ou Raki, target, bah, Armelle, n'est-ce pas? J'ai dit que Mélanie, elle avait le potentiel assez fort, mais elle a arrêté, bon, les études, tout. Oui, oui, elle est partie, c'est vrai que oui. Տես նում եք Ժնևիևի տունը, էլ անգու էքստրաորդիներ, արտակարգ ճաշակով աղջիկա շատ, իրանքը իրա ամուսինը գյուղատնտես աղեղ է, ժդիկը տո մաղի իլ էտե ագրիկուլտեր, իրա վեքել աժը կան իլա կոմանս է, իրա ամուսինը գյուղատնտես աղեղ է, իմ Merci, c'est gentil. Plus de 20 ans. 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 Je dis que j'ai connu par les enfants. Après, c'est le commerce. On a continué. Et on reste toujours fidèle. Voilà, c'est vrai. Je dis que tu étais la secrétaire à la mairie. Voilà, ma chérie. Դուրս եկա Ժնևիևի տունը տանից, ուրեմն Ժնևիևը ինքը արդեն շուտվանից է թոշակի, իրանք ամուսներ թոշակի են, քանի տարեկան է Ժնևիևը, Ժնևիևը 58 թիվ է ամուսինն էլ, 66 տարեկան էին ժողովուրդյան տեսակ Ժնևիևի և ամուսինն հետո եկա, դուրս տվեցինք մի քիչ շուտվանի չէի տեսել, շատ թեթև, շատ այսպես ասած բարի աղջիկա, շատ բարի մարդ է, բարի կինդ է, ես աղջիկ եմ ասում, որտեղ մեր իրար տարիք եք տարիքի տարձվես տարի ամեց, բայց շատ կյանքով լի, գիտեք երբ որ թոշակի են գնում ստեղի ժողովուրդ ունեն ֆինանսական իհարկե ապահոված են, որտեղ բավականին մեծ ֆերմա ուներ, լրի վաճառեց, երկու աղջիկ ունի, ու հիմա իրանք իրանց համար արդեն բեզիկլ ման ապրում են հանգիստ, հասկանում եք, ինչ եմ ասում, աշխատում են ապրում են, թող աստվածա բոլորը աշխատեն ու հիվանդություն չլինի, առողջ են, առողջ ապրեն, այս մարդու գլուխը քոր էր գալիս, հեծանիվյա չէր կարողանում շարժեր, տորդզում էր, այմ մարդը ասա չեք կարում, հեծանիվ կշեք, մի կշեք էլի, մեկ-մեկ տեսնում ես են, որ վազում են է, ավի լավա չվազեն, քան իրանց տանջեն, Հողորմատիկ Չորախյանը, որ մեկ-մեկ որ ես բերուշի վազում ենք, ասում էր, դուք ավելի շատ ես տանջում եք, քան ստեք վազեք մի հատ, նորմալ վազեք, ճղայնան մեր մերեք ու ճիշտ է ասում, երբ որ դու վազում ես, դուրս ես եկե ուղակի մարզվելու, պտի վազես նորմալ, դուրս ես եկե քայլելու, պտի քայլես նորմալ, ոչ թե ես դմ, դմ,
Ah, ince uzuma se ete mejnevie vetun amen ince ter ian că un tu așa ce așa covarci că ira amusin de lica amusin ia că noce șat aspe să sați le sum harguma can tu gata testele în cior gluhe mor asma ce u verci can te celi bați ira că șat în noce când amețe asem bis frasați de când amețe u ete jenevie vna sen că de finanța pe se peti lav linesul când amețuțunel օգտագործես, պիտի այսինքն փող ունենաս, որ բասեին դնես, փող ունենաս, որ սա, հա, ու փարկ ասո, լավ են, առողջ են, ապրում են, երկար տարիներ ճանաչում ենք իրար, 30 քանի տարեկան էր Մելանին, Մելանին 10-ը, սպասեք ասեմ, ես հենց Դավիթին չունեի, 30, ես 31 տարեկան էի, ես Մելանին պարապած փոխվեցի, գնում ենք ռեստորան, ամուսնուս է ճիշտ ասած նենց էի ալարում, նենց հոգնեցի այսօր ամրոցից, հակա սպիտակ տաբատը, այս կանաչ դուք տեսել եք այս բասանոշկաները, այս վերխը իմ կոլեկցիային, ասա իմ կոլեկցիա, ովշեմ ժողովուրդյան մնացեք իմ հետ, գնացինք. Ասեմ ձեզ, որ դեր արև տակ փոխվեց արդեն կոնտենտը, հիմա գնում ենք այսօր ամուսնուս հետ ասեք քանի օր համարյա երևի երբ ենք վերջին անգամ են պիցայանոցում ենք մի վայր իմ լավ հետևորդներ ջան ես մեմա եկա դուրս եկա ու տեսնեմ ես բան չունեի արդեն զայրատկել լրի սատկացա մնացա 3% ներող եղեք ինձ թվում է ներսում չեմ նկարի դե ոչինչ այդպես էլ է լինում դեմ ես բարյախորժակ ձեզ բոլորիդ բարյախորժակ Serge Vertrella, c'est quoi Serge, pièce de bœuf et le sauce c'est poivre, vraiment parpérouf sauce ça, ça, crème in, chatham mais ramio qui pas traste. Tavari misna, ima vraiment sagi dosherna, ban yelaki sousov, ça aura qui des banjale renera, asperge, cartofil, gaza, pomidor. Հարմարացեցի ժողովուրդ ջան, հիմա մի հատ համտեսենք միասին։ Այս մագրեն բանի այդ սագի դոշերը շատ համեղա ու շատ դելիկատես է։ Երբեմն պատրաստում են, ինչ են ասում, բան այդ ինչա արնոտ, ես չեմ սիրում դրա համար։ Ելակի սոսը, ով կմտածեր, որ ելակի սոս շատ համեղա, ամենայն ազգվության։ Կարյա մետ նայր ինտերնետով ես ելակի սոսը ոնց են անում։ Մլտեներ է բոնը։ Հը սոս։ Ամուսնուս սոսից մետ պորձեմ ու տեսեմ էլ բանի համտեսեմ բղբեղով։ Լսերան։ Չմանսուս է պիկա։ Մամուսին է որ չի սիրում կծու, աշտակար կաղավոր կծու է։ Ես է վաշման պիկա։ Բանոս է բավան։ Շատ համեղա։ Ասեմ ես իմ վավորիտը աղին և կաղսրնա, բայց մի բան ասեմ մեր հայկական են ծկան խորովածին բան չի հասիմ ենց եմ կարոտել, թեք պատկերասնում է, իմ շատ եմ սիրում, որ գալիս եմ Հայաստան անտատ ամենոր կուտեն դա։ Մի բան ասեմ, ամբողջ ռեստորանը ամուսնուս հետ եմ ասում, նայում ենք, թոշակարուներ են հիմնականում, կան երիտասարդներ, բայց հիմնականում թոշակարուներ են, ամուսնին ասում բեն ու թոշակարու չին ասում, եվ ոս թերսակարու ձեզ դու էլ ես թոշակարու, գիտեք, ամբողջ կյանքիմ աշխատում են, վարքեր, բոլորս էլ ունենք վարքեր, տունը, երբ որ թոշակ ես գնում, արդեն վարքերը բան վերջացացա, չէ, այդ ժամանակ արդեն կարողանում ես վայելել, սեղ, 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 սեղ
Je fais mi banane, ça le coup. Donc, tu n'as pas que tu as. Quand je fais quelque chose, tu dis que c'est piquant. Mais là, c'est affreux. Mais oui. Bon appétit, je revois ça. Je vous mets. Terminem, vrem în mânase în zimit o cos, în banin, eta în minceam, zaidat ca in. Este el cu hocu menat comandele cartații, tăvețis restauranii tiroce, dreț zaidat ca in. Însă restauranii tiroce ies în basket de parapatre. Nor bereți a întațet, bereți a zis ana, este suficient să vor versele, este arcica, dar este arcica ta, este arcica, Lucy arcica, et il a mama in elle vient pas la patte parce que il se laisse les dire ma fille chat mais là va tu lâche vraiment mais encore c'est très doché le kéra ravi ça guide sauce în violeta rica, sunt violeta, violeta cocim, ai de la sosul. Nu ce asem, atenți bani, ieri este chiar cu cei care. Niște mă, pe țarică sezona aina, să stăm să am vunță, să ne bec patră astea. Niște mă, hum, hum, colorața are. Je pense qu'il a fait le grillé cru. Moi j'aime hein, comme ça. Tu n'aimes pas l'asperge un peu cru? Hein? Un peu cru, hein, enfin pas trop cuit. Grillé, non? Ça t'a mis à la sauce en menu gardien de l'Ugnica et Gala, avec le porcel. Vous regardez un restaurant? En menu en camibant sur vos roumes. Mais t'as de tu n'as rien, il dit à l'étalis. Oui, c'est bon. Qu'est-ce qu'il a dit? Téléphone. Ah, era cu totul vedeți, zilele acestea smacau, tăsut tot cu sărele cam. Disnet pitein zilele acestea nu este arnămen, poșe dormeți vreun. Unde am putut să mă duc? Vreți să desertă, si e ineres, creme brûlée, ai. Եվ սա պետք է պատրաստեմ ես 2-7 օրը, որպեսի դուք տեսնեք, թե ինչքան հեշտ է եւ պատրաստեք տանը, որովհետեւ այսօր շաբաթը, ինչպես ասեցի, վաղվա վլոգի մեջ կտեսնեք, որ ես առնում եմ այդ կաթը, ամեն ինչը, որ պատրաստեմ։ Ընդհանրապես կաթը շաքարավազ կտեսնեք։ Դե ինչ, մեզ բարի ախորժակ։ Այս գեղեցիկ տեսարանով ուզում եմ ավարտել իմ վլոգը, այսինքն մաս երկրորդը ամրոցի, մեր ռեստորանը իմ առօրյան, ես ուրախ եմ, որ դուք իմ հետ ճանապարհորդեցիք և կցանկանամ դուք գրեք ձեր կոմենտները, թե ինչպիսի տպավորություններ, արդյոք ձեզ դուր եկավ կոնտենտը, շնորհակալ եմ բոլորիցդ, ձեզ ցանկանում եմ բարի դիտում, բարի գալուստ բոլոր նրանց, ովքեր միացել են իմ ալիքին, և ձեզ մաղթում եմ բարի օր, համբերություն, սեր և խաղաղություն։